Հունվարի 6-ին Հայ Առաքելական եկեղեցին նշում է Քրիստոսի Սուրբ Ծննդյան ու Աստվածահայտնության տոնը։ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, մայր եկեղեցում, պատարագիչը Հայաստանյայց առաքելական եկեղեցու գահերեցն է։ Աստծո ծնունդը պարզ խորհուրդ ունի՝ մարդկության վերածնունդն է։ Տոնը նաև մեղքից ազատագրող փրկչի գալստյան վկայությունն է։ Սուրբ Ծնունդն ի վերջո Աստծո և մարդկության հանդիպումն է, որի ավետումը տվեցին ժամանակի ամենապարզ ու ամենակրթված մարդիկ, մսուրի հովիվները և արևելքի մոգ իմաստունները, այցելեցին Սուրբ Ընտանիքին և Աստվածորդու առաջին երկրպագողները դարձան։ Ծննդյան տոնը մեր եկեղեցու համար, մեր ազգի համար ամենակարևոր տոներեն մեկն է, և կարծեմ յուրաքանչյուր հայու համար իր եկեղեցու հանդեպ, իր հավատքի հանդեպ շատ կարևոր է, որ այս խորհուրդը ճիշտ ըմբռնումով մոտենա, եկեղեցի այցելել իր ընտանիքին հետ։ Սուրբ Ծննդը մեր կրոնական եկեղեցական տոներից դերևս առանցքայինն է, և ինչ խոսք, սա մի լրացիչ կարծես տխտան է հանդիսանում, որ մենք ստապ գնահատենք ինչ է տեղ ունեցել մեր երկրի հետ, յուրաքանչյուրիս հետ, և հետագայում ինչպես պետք է ոչ միայն խոսքերով, այլև կոնկրետ գործով վարվենք, որպեսզի կարողանանք վերականգնել պետությունը, վերականգնել հասարակությունը, վերականգնել այն մտնոլորտը, որը խիստ անհրաժեշտ է առաջ գնալու համար։ Քրիստոս աշխարհ եկավ մարդկանց մեջ ապրելու և մարդկանց ձեռքով մահ ընդունելու համար։ Դա աշխարհի ու մարդու հանդեպ հոգատարության նշանն է։ Ինչպես 2000 տարի առաջ, այնպես էլ այժմ աշխարհը և մեր երկիրը նորանոր ճգնաժամեր են հաղթահարում։ Մեզ ևս մեկ անգամ կրկին տրվում է հնարավորություն հենց Աստծո կողմից, որ մենք վերափոխվենք, որ մենք վերանայենք մեր ապրելու կերպը, մենք ետ նայենք, տեսնենք, թե ինչ սխալներ ենք թույլ տվել։ Սուրբ Ծնունդը դա ուղղակի կյանքը նորովի սկսվելու հնարավորություն է, և այդ հնարավորությունը, կարծում եմ, մենք պետք է բոլորս, յուրաքանչյուրս մեր տեղում ճիշտ օգտագործենք, թե որպես անհատ, թե որպես ժողովուրդ, կարծում եմ, բոլորիս համար նոր հնարավորություն է միշտ բացվում։ Այս տարի առավել քան երբևէ, երբ որ մեր ազգի առջև հսկայական մարտահրավերներ կան, ես կարծեմ, որ եկեղեցին շատ մեծ թեր ունի և արդեն այն թերը կկատարե մեզ միացնելու, մեզ հզորացնելու, և մեր այսօրվա մարտահրավերները ուրեմն հաղթահարելու համար։ Քրիստոնեությունը բերեց գաղափարներից ամենավեհը՝ սերը, մարդասիրությունն ու գթասրտությունը, և փոխեց աշխարհի ընթացքը։ Չնայած բոլոր դժվարություններին, Քրիստոսի ծննդյան խորհրդանիշ Բեթլեհեմյան աստղի լույսը շարունակում է լուսավորել։ Հայ առաքելական եկեղեցիներում հունվարի 6-ին մատուցվող պատարագին նորոգության հույսն է բերել շատերին՝ նոր մարտահրավերներ հաղթահարելու հավատը։ Հավիտենապես ու հաստատապես մեր Տեր Հիսուս Քրիստոս իր ծննդյամբ նոր ուղտ կապեց մարդկության հետ, և բնականաբար այդ ուղտը սկսեց ծննդով և հարությամբ ավարտվեց։ Այդ նոր ուղտը, որով ամենքս կոչված ենք հետևելու Քրիստոսին, կարծում եմ, որ սկզբնադրվում է հենց Սուրբ Ծննդյան օրը։ Սուրբ Ծնունդը, կարծես թե յուրաքանչյուրիս համար մի մեծ հրավեր է, նոր հրավեր է ամեն տարի հետևելու Քրիստոսին, նրա պատգամները կիրառելու մեր կյանքի մեջ, և դրանով մաքրելու մեր միտքը, մաքրելու մեր հոգին, և առիթ տալու, որպեսզի Քրիստոս մեր միջոցով գործի։ Նորին սրբությունն իր քարոզում հիշեցրեց. մարդու նորոգության ու փրկության ուղին Աստծո պատվիրաններով ապրելն է, մեղքի կապանքներից ազատագրումը, հոգևոր կյանքի վեհ նպատակը շեն հայրենիք կառուցելն է։ Անուն հոր և Որդվո և Հոգուին Սրբո, ամեն։ Փառք ի բարձունս մեծիտ Աստուծո, որ եկիր և փրկեցեր ըստ եզերս քոյով հայտնությամբ։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան տոնին Քրիստոս ծնավ և հայտնեցավ երկնաձայն ավետիսով,
մեր սերն ու թանկներն ենք բերում ձեզ, եկեղեցում համախմբված բարեպաշտ հավատացյալներիդ և համայն մեր ժողովրդին և Աստուծո առջև խոնարհված հովիվների ու հրեշտակների հետ օրհնաբանում մարմնացյալ փրկչին ասելով. Փառք բարձունքներում մեծդ Աստծուն, որ եկար և քո հայտնությամբ փրկեցիր տիեզերքը. Քրիստոսի Սուրբ Ծննդյան հրաշազարդ խորհրդով այսօր փրկության հույսն ու շնորհն է վերստին իջնում արհավիրքներից ու աղետներից խրովահույս աշխարի վրա։ Բեթխեհեմյան աստղի պայծառ շողարցակումով, մանուկ Հիսուսի ծննդյան շնորհով Բեթխեհեմ դարձած հոգիներից ծրվում է անհուսության խավարը։ Աստված իր միածին որդու հայտնությամբ հրավեր է ուղում ողջ մարդկությանը իրենց սրտերը դարձնելու Աստվածային անսահման սիրո հայտնության վկայարան, մեղքերից սրբվելու, վերափոխվելու և նորոգության միջոցով փրկվելու։ Հեռու վանեցեք ձեզանից հին մարդուն իր նախկին կենցաղով, այն, որ ապականված է խաբեպատիր ցանկություններով, նորոգվեցեք ձեր մտքով և հոգով, ու հագեք նոր մարդը, որը ստեղծված է ըստ Աստուծո արդարությամբ և ճշմարիտ սրբությամբ, հորդորում է առաքյալը։ Մարդու նորոգության ու փրկության ուղին Աստուծո պատվիրաններով ապրելն է, մեղքի կապանքներից ազատագրումը, ինչը հաստատուն երաշխիքն է մարդկության հարատևության և գրավականը հավիտենական երանության։ Փրկիչ մեր Տերը, որպես Աստուծո արմարտն ունեցած անսահման սիրո և հոգատարության առհավատչյա, հավաստում է, որ աշխարը կարող է վերափոխվել տառապանքի ու անարդարության իրականությունը կարող է վերածվել երանության վայրի ըստ Եսայի մարգարեի վկայության։ Դժվարին տեղերը պիտի դյուրին դառնան և առապարները դաշտեր, պիտի հայտնվի տիրոջ փառքը և ամեն մի մարմնավոր պիտի տեսնի Աստուծո փրկությունը։ Սիրելի բարեպաշտ ժողովուրդ, Սուրբ Ծննդյան հրեշտակաձայն ավետիսը այս օրերին աղետալի պատերազմի կորուստների ցավով մորմոքվող, բեկված ու տագնապած, անորոշություններով անհանգիստ մեր սրտերին մխիթարություն ու սփոփանք է բերում, որ տիրոջ փրկարար շնորներով զորանանք, հավատքով փոխակերպվենք և հույսով հաղթանակենք։ Այսպիսի ոգով ու ընթացքով անտարակույս պիտի կարողանանք հաղթահարել պատուհասներն ու նեղությունները և հզորանալ որպես ժողովուրդ ու պետություն, հայրենիք և սփյուռք։
մեր հայրերը մեզ ուսուցանել են, որ աննկուն լինենք աղետների ու փորձանքների դեմ, թույլ չտանք, որ մեզ պարտության մատնեն հոգսերն ու կարիքները, հայրենիքի ապագայի հանդեպ տագնապները, թե հայրենիքում և թե աշխարհասփյուռ մեր համայնքներում լինենք միաբան ու միասնական, մեր անմիաբանությունն ու անհամերաշխությունը ծնունդ են տալու նոր կորուստների, ոտնակոխանելով մեր մեծ ու փոքր հաղթանակները։ Ներկայիս բարդ իրադրության մեջ հարկ է, որ սթափվենք, մերժենք Աստծուց մեզ հերացնող ընթացքները և մեր կյանք ամրորեն խարսխենք դարերի փորձություն անցած մեր ժողովրդի հարատևությունը երաշխավորած առաստված հավատքի ազգային և հոգևոր արժեքների վրա։ Ամենքս սրբազան պարտք ունենք հայրենիքի համար նահատակության պսակն ընդունած մեր զավակների լույս հիշատակի առջև, անզնուրած ջանքեր ներդնելու հանուն հայրենի մեր երկրի, հանուն Արցախի ազատ կյանքի, հանուն հայոց պետականության անսասանության ու ազգային մեր ինքնության անխաթար պահպանության։ Միշտ հիշենք, հայրենիքի շահը վեր է ամենից, մեր ժողովրդի ազատ ու ապահով կյանքը առաջնահերթություն, հզոր ու շեն հայրենիքի տեսլականի իրագործումը պահանջում է հանձնառության և անձնազոհության ոգի ու գիտակցություն, ազնիվ ու արդար գործելակերպ և հոգևոր բարոյական արժեքների վրա հիմնված կենսակերպ։ Այդ առաքելությունը հնարավոր է իրականություն դարձնել մեր տիրոջ լուսավոր օրինակով, ով ստիր խոսքի չեկավ պաշտոն, ծառայություն և պատիվ ընդունելու, այլ եկավ ծառայելու։ Ամեն մի պաշտոն և իշխանություն հասարակական, քաղաքական կամ պետական ոլորտում պետք է ծառայի երկրի առաջընթացին, ընդհանուրի բարեկեցությանն ու ապահովությանը, ինչպես բարեպաշտ ընտանիքներում։ Երբ պաշտոնը դադարում է սպասավորություն ընկալվելուց, դառնում է պատճառ կամայականությունների, չար ու անարդար գործերի, մինչ ազգաշահ ու հայրենանվեր բարի գործերով միմյանց հանդեպ հոգացություն, սեր ու խնամք ցուցաբերելով է, որ ուժ ու զորություն կունենանք նեղություններին ու դժվարություններին դիմակայելու, երկիր շենացնելու։ Փրկչի Սուրբ Ծննդյան խորհրդով նորոգված կյանքով հավատում ենք, կարող պիտի լինենք կերտելու նոր իրականություն, որտեղ գերակա կլինեն փոխհասկացողությունն ու համերաշխությունը, ուղղամտությունն ու հայրենանվիրումը, նոր իրականություն,
որտեղ յուրաքանչյուր հանձնառություն միտված կլինի մեր ժողովրդի իղձերի ու ձգտումների իրագործմանը։ Այս տեսլականով և Քրիստոսի պարգևած փրկության շնորհով, սիրելի հավատացյալներ, վերափոխենք մեր կյանքի ընթացքը և միշտ քայլենք վերելքի և սիրո կենարար ճանապարհով։ Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության այս հոգեպարար օրը աղոթենք միասին, որ բարձյալն Աստված օրհնի, խաղաղ պահի ու պահպանի հայրենի մեր երկիրը և աշխարհը համայն։ Աղոթենք, որ մեր հայրենիքը դառնա մսուր աստվածային ներկայության, և մեր ժողովրդի զավակների հոգիները զորանան հավատով ու լավատեսությամբ։ Թող Տերը իր ամենախնամ Սուրբ Աջի օգնականությամբ մեզ առաջնորդի ընթանալու հավատո բարի գործերի և փառաբանելու իր Սուրբ անունը այսօր և միշտ և հավիտյանս, ամեն։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, շնոր, սեր և խաղաղություն դիարն մերո Հիսուսի Քրիստոսի եղիցին ընդ մեզ և ընտամենեսյան, ամեն։ Աստվածահայտնության տոնը Քրիստոսի Ծննդյան և մկրտության խորհուրդն ունի։ Պատարագի ավարտին Սուրբ Ծննդյան ջրօրհնեք է կատարվում։ Ամենայն հայոց կաթողիկոսը խաչը ջուրն է իջեցնում, ինչը Քրիստոսի հորդանան գետում մկրտվելն է խորհրդանշում։ Պատարագիչը խաչով, ապա միրոնով օրհնում է ջուրը։ Հավատացյալներն այդ ջրից տուն են տանում, որպես օրհնություն ու բուժիչ դեղ հիվանդների համար։ Այնուհետև քահանան է այցելում հավատացյալների տները ավետելու ծնունդը, այստեղից էլ առաջացել է տնօրհնեքի կարգը։ Հայոց հայրապետի հրավերքին ընդառաջ այս տարի Սուրբ Ծննդյան Ջրօրհնյաց կարգի խաչի կնքահայրն է երգիչ Դավիթ Ամալյանը։ 2020 թվականի Արցախյան 3-րդ պատերազմի ժամանակ նահատակվեց Ամալյանի ավակ որդին Վարդանը։ Խաչիկավորը մի մաղթանք ունի այսօր բոլորին՝ սերը, ամբողջական և ընդգրկուն։ Եկեղեցի այցելում եմ ոչ տիսական օրերին, այցելում եմ թաքուն, աղոթում եմ թաքուն, հավատում եմ թաքուն։ Ջուրն օրհնած խաչը պահվելու է կնքահոր տանը մինչև հունվարի 13-ը, Քրիստոսի անվանակոչության տոնը։ Պատարագի ավարտից հետո ուխտավորները և հավատացյալները օրհնության համար մոտեցան վեհապար հայրապետին։ Սրբազան մասունքներին առնչվելու և հոգևորականների օրհնությունն ստանալու ցանկությունը մեծ է, և նորին սրբության հանդիսապետությամբ խաչի թափորը դանդաղ է առաջ գնում։ Հերմինե Հակոբյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Վրամ Խանամիրյան, եկեղեցական կյանք։